Տնտեսական տարբեր միությունների ինտեգրվելուց հետո անգամ Հայաստանն ու Վրաստանը շարունակելու են աշխատել ազատ առևտրի երկկողմ պայմանագրի սկզբունքներով։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վարդան Այվազյանը, որն օրերս է վերադարձել Հայաստանի վարչապետի գլխավորած պատվիրակության, Վրաստան կատարած այցից լրագրողներին ասել է նաև, որ այցի ընթացքում ձեռք են բերվել փոխշահավետ նոր պայմանավորվածություններ, օրինակ Բագրատաշեն-Սադախլո սահմանային անցակետում նոր կամրջի շինարարությունը, տրանսպորտային հաղորդակցության, էներգետիկայի և այլ ոլորտներում համագործակցության այլ պայմանավորվածություններ։ Քննարկվել է նաև պատգամավորի խոսքով որոշ գաղտնի թեմաներ, որոնց ինքը չի կարող անդրադառնալ։ Ինչ վերաբերում է ազատամարտիկների հետ վերջերս տեղի ունեցած միջադեպին, Վարդան Այվազյանը նշել է, որ ցանկացած բռնություն դատապարտելի է անկախ նրանից, պատգամավորի թե հասարակ քաղաքացու դեմ է եղել։ Դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Սարգսյանն էլ նույն առիթով համոզմունք է փոխանցել, թե բռնություններն ուղղված են եղել ազատամարտիկների դեմ։ Ինչ ռեժիմը, որ նախկինում գործել է Վրաստանի հետ, նույն ռեժիմը այսօր գործել է։ Վրացական ապրանքները առանց մաքսատուրքերի, այսինքն զրոյական դրույքով նորից մուծներ է մուծվելու Հայաստան։ Հայաստանի ապրանքը զրոյական մաքսատուրքով ներգնելու նաև Վրաստանի երկիրը։ Եվ այդտեղից ազատ առևտրով նա որպես այստեղից որպես ապրանք առանց ավելացված արժեքի հարկի, առանց մաքսատուրքի մտնելու է նույն Ռուսաստան, նույն Եվրասիական միություն, նորից մեր ապրանքն է կարողանալու գնել Եվրոմիություն։ Եթե մենք խոսում ենք մարդու իրավունքների, դեմոկրատիայի, եթե մենք խոսում ենք մարդկային պետության արժեքների մասին, դա էլ նույն ձևի մարդու իրավունքների և պետության արժեքներից մեկն է։ Առանձնահատուկ նաև ընդգրկվածություն կարող է լինել նաև այն բանը առումով, որ ասենք ենթադրենք դա իշխուր քաղաքական հասարակական գործ չէ, որին կարող է այդ բռնությունը կիրառում են հենց իր քաղաքական և այդ գործնեությունը։ Եթե իշխանությունը որևէ մեկից վախենում է, դա ազատամարտիկներն են, որովհետև այդ են մարդիկ են, որոնք որ իրոք պատերազմում պաշտպանել են իրենց հայրենիքը, տեսել են ամեն ինչ և հիմա էլ չեն համակերպվում այն անարդարության հետ, որը այսօր կա։ Եվ ինչքան նրանք համախմբվեն, այնքան ավելի վտանգավոր են դառնալու այսպիսի իշխանության համար։